Երկրի եթերում հայ մայրիկն է։ Հաջորդ տեսանյութը, որը պատրաստվում եմ ներկայացնել, ոմանց կստիպի տխրել, հիշելով որ ցանկալի դրվագներ մանկությունից։ Մյուսներին գուցե ստիպի մի պահ կանգ առնել ու մտածել դաստիարակության սեփական եղանակների մասին։ Ես ավելի շատ ձգտում եմ երկրորդին։ Անկյուն կանգնեցնել, զրկել սիրած խաղալիքից կամ զբաղմունքից, սենյակում միայնակ թողնել։ Սրանք բոլորն էլ պատճի ձևեր են, որոնց հետևանքների մասին ես զրուցել եմ հոգեբանի հետ։ Մեկն իր երեխային պատժում է պատե համ պատե, մեկը միայն ծայրահեղ դեպքերում, թե ինչու և երբ են ծնողները դիմում պատժամիջոցի, այս անգամ չենք քննարկի։ Առաջարկում եմ դիտել պատժի ձևերը, նախ սահմանենք պատիժ հասկացությունը։ Մենք բոլորս մանկությունից մեզ հետ բերում ենք բարոյական նորմերի մի համակարգ, և որոնց խախտումը շատ հաճախ մեզ հանգեցնում է պատժի։ Պատիժը դա արգելքների համակարգ է, երբ սահմանափակում ենք որևէ բան անելը։ Պատիժը իր մեջ կրում է այն արգելքը, որը ոչ միայն արտաքինից է մարդուն սահմանափակում, այլ նաև սահման այդ կալանք է դնում ներքին ազատության վրա։ Իսկ այն մարդը, ով հետագայում ունենում է ներքին գերության խնդիր, գերի է իր ցանկություններին, իր չկարելիներին, դա ամենածանրն է այս պարագայում։ Հայ մայրիկ ծրագրում հաճախ կտեսնեք բեմադրված տեսարաններ, բայց երեխային ֆիզիկական բռնության ենթարկելու տեսարան չցանկացանք նույնիսկ բեմադրել։ Հուզական զեղումներից խուսափելով նկատեմ միայն, որ հոգեբան Մարիամ Մեհրաբյանի կարծիքով մարդիկ, ովքեր պատժամիջոցներից ընտրում են հենց ծեծը, պարզապես շարունակում են դաստիարակության այն մեթոդները, որոնցով առաջնորդվել են իրենց ծնողները։ Ծեծը պատժի այն ձևերից է, որը ամենաանընդունելին է պատժի ուրեմն հանգամանքում։ Բռնությունը իր մեջ կրում է այնպես սի վտանգ, որը որ մի քանի սերունդներ շարունակ կարող է փոխանցվել։ Ծեծում է նա, ում ծեծել են։ Ես միշտ բազմիցս այդ նախադասությունը օգտագործում եմ, այսինքն ծեծը բռնության տեսակները վարքի մոդելներ են դառնում, որոնք որ մենք մեր մեջ կրում ենք որպես դաստիարակության ձև։ Մենք չենք կարող երեխային բացատրել մինչև վերջ, որտեղ տվյալ ծնողին են մեծացրել ծեծելով։ Այսինքն ծեծը մի ձև է, որը դառնում է դաստիարակության ընդունելի տեսակ շատ ընտանիքներում։ Երեխային ծեծելը ֆիզիկական բռնության ենթարկելը շքանշանի մի կողմն են միայն։ Այն, ինչ տեղի ունենում փոքրիկի հոգեկանում, շատ ավելի սարսափելի է։ Իդեպ հոգեկանի մասին, շատ ծնողներ այն կարծիքի են, որ պատժամիջոցներից անկյուն կանգնեցնելը կամ սենյակում երեխային միայնակ թողնելը շատ ավելի մեղմ են, քան ծեծը։ Սա ինքնախապեյություն է, որի բացատրությունը հոգեբանն ունի։ Անկյուն կանգնեցնելը այնքանով է վտանգավոր, որ դու երեխային տալիս ես մի փոքրիկ անկյուն աշխարհ, որտեղ ինքը մենակ է, որտեղ ինքը անտեսված է, որտեղ ինքը պատժված է։ Սա այնքանով է վտանգավոր, որ երեխան իր առջև տեսնում է պատը և հասկանում է, որ ինքը անտեսվեց ծնողի կողմից։ Առանձին սենյակը նույնպես անկյուն է, բայց անկյան մեկ այլ տեսակ է։ Այսինքն այստեղ իմաստը նույնն է մնում, երեխային օտարացնում է ծնողը, քշում է իրենից։ Երեխան ունի եսի առանցքը, դեռ չձևավորված, դեռ շատ փխրուն։ Այստեղ մեկուսացնել և քշել սենյակ կամ անկյուն, դա նույնն է դառնում, ինչ որ կարելի էր ասել, ես քեզ չեմ սիրում, ես քեզ անտեսում եմ, դու ինձ համար կարևոր չես, դու ինձ համար անպետք ես։ Սա շատ ծայրահեղ ձևով եմ ես ներկայացնում, որտեղ շատ ծնողներ դա շատ ամեղ ձևով են անում։ Անկախ այն հանգամանքից, թե պատժի որ տեսակն է ընտրում ծնողը, հոգեբանի համոզմամբ դժբախտությունն այն բանի մեջ է, որ ոչ մի ծնող չի գիտակցում իր սխալը, գրեթե բոլորն էլ համոզված են, որ արդարացի էր պատիժը, որ երեխան արժանի էր դրան, իսկ տևական պատիժների հետևանքների մասին քչերն են, որ մտածում կամ մտահոգվում են։ Շատ ծնողներ, երբ որ կարող ենք հարցնել, այլ դաստիարակության որ ձևն եք ընտրել, նրանք կարող են ասել, դե իհարկե պետք է շատ երեխային ազատություն չտալ, դե իհարկե պետք է պատժել, երբ որ հարկն է, բայց նրանք դա չեն անվանում բռնության տեսակ։ Նրանք դա համարում են դաստիարակություն։ Այ վտանգը ամբողջ հասարակության համար հենց այստեղ է, որ մարդը, ով իրականացնում է պատիժը, մարդը, ով իրականացնում է և դառնում է իրականացնողը բռնության, նա դա չի գիտակցում։ Սիրելի խաղից կամ զբաղմունքից զրկել, ահա պատժի ևս մեկ ձև։ Այն նախորդներից ավելի անվտանգ ու ընդունելի է թվում շատ շատերին։ Մինչդեռ եթե այս եղանակն էր կիրառվում է առանց պատժի պատճառն ու հանգամանքները երեխային բացատրելու, այս ձևը նույնպես հավասարվում է նախորդներին։ Ինչ է առաջին հայացքից զրկանքն իր մեջ պարունակում։ Զրկանքը նախ և առաջ իր մեջ պարունակում է չբացատրված արգելք։ Այն, որ դու երեխային պատճառը չես բացատրում, անկյուն կանգնեցնելուն համահավասար մի բան է դառնում։ Կրկին թողնում ես իրեն իր ցանկության հետ
մեկտեղ։ Չէ՞ որ երեխան, եթե ցույց ես տալիս, որ բակիչնելը կարող է վտանգավոր լինել, որովհետև փողոցը երկկողմանի է եւ մեքենայից ապահովագրված, չէ՞ երեխան կարող է այդ վտանգը զգալ։ Պետք չէ թերագնահատել երեխային հնարավորությունները, որ ինքը նույնպես կարող է տեսնել այն, ինչ տեսնում ես դու, սիրելի ծնող։ Այս իմաստով զրկել ու չբացատրել պատճառը պատժի մյուս ձևերից ոչինչով չի տարբերվում։ Բացառելով պատժային ձևերը, որոնք ճնշում ու ստորացնում են երեխայի ինքնագնահատականը, մարմնական ու հոգեկան ցավ են պատճառում, հարցերի հարցն է գլուխ բարձրացնում, իսկ պետք է ընդհանրապես պատժել երեխային ու ինչպես։ Սա իհարկե առանձին քննարկման նյութ է, բայց եւ այնպես փորձենք գտնել պատասխանը։ Ամար 1 կետում ծնողը պետք է գիտակցի պատժի հետևանքը։ Եթե պատժի հետևանքը գիտակցվում է, պատիժը չի իրականացվում, իսկ թե ինչ է պետք անել երեխայի դաստիարակության մեջ անընդունելին արգելելու համար, նախ եւ առաջ դա պետք է քննարկել երեխայի հետ։ Ինչու է դա ընդունելի մեծ ասակի համար եւ ինչու ընդունելի երեխայի համար։ Նորից գալիս ենք, հանգում ենք այն կետին, որ շրջապտույտի մեջ չպետք է անտեսել երեխայի իրավունքները 1, ցանկությունները 2, որովհետև եթե երեխան ցանկանում է խաղալիքը կոտրել այդ պահին, բայց ասում ես չի կարելի, որ բավականին գումար եք տրամադրել այդ խաղալիքին, այստեղ երեխան ուզում է կոտրել, որ հասկանա ինչ կա ներսում, իսկ երբ որ նա չի կոտրում, հետո շատ ուրիշ երևույթների մեջ է սկսում դա փնտրել եւ ավելի վատ է լինում, ավելի վտանգավոր է լինում հետևանքները։ Իսկ ինչը պետք է արգելել եւ պատժել, ես կարծում եմ, ոչինչ կյանքում հենց այնպես պատժել ու արգելել չի կարող հանգեցնել որևէ լավ արդյունքի։ Պատժել եւ արգելել, եթե համաձայն է դիմացինը։ Իմաստը այն է, որ պատիժը հանում ենք, բայց երբ որ մենք բացատրում ենք երեխային պատճառը, նա կարող է ընդունել այդ արգելքը հենց ինքը առաջին հերթին։ Քաջ գիտակցելով հոգեբանական բռնության ծանրությունը, ես այնուամենայնիվ երբևէ չեմ կարողացել հասկանալ ու արդարացնել ծնողների կողմից երեխաների հանդեպ բանեցվող ֆիզիկական բռնությունը։ Միակ մխիթարանքն այս դեպքում հայտնի ճշմարտության մեջ է. Կյանքը բումերանգ է, ու ինչ որ մի օր սեփական երեխաների նկատմամբ բռնություն գործադրած ծնողներն անպայման արժանի պատասխան են ստանում հենց նույն երեխաներից։